Դիմահարդար Գոհար Ավետիսյանի նախկին ամուսինը Սերգեյը ամուսնալուծությունից հետո բավականին ակտիվ է դարձել համացանցում։ Նա հաճախ Instagram-յան էջում հարց ու պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Օրերս էլ նրա հետևորդներից մեկը հարց է հնչեցրել վերջինիս. «Արդյոք կցանկանար միանալ Գոհարի հետ»։ Ինչինի պատասխան նա գրել է. Սերգեյն անկեղծորեն նշել է, որ կցանկանար, սակայն միայն մի դեպքում, եթե Գոհարի կյանքում չլինեին այն մարդիկ, ովքեր նրա կողքին են։ Ըստ Սերգեյի, մինչև Գոհարից ամեն բան չկորզեն, չեն հեռանա և չեն թողնի, որ նա հանգիստ ապրի։ Սերգեյի խոսքով նրանք Գոհարին կդժբախտացնեն, սակայն դիմահարդարը դա դեռ չի գիտակցում։ Հավելենք, որ դիմահարդարն ամիսներ առաջ հաստատել էր իր ամուսնալուծությունը։ Հիշեցնենք, որ ամուսնալուծությունից հետո Գոհարը վստահեցնում է, որ լավ հարաբերություններ ունի Սերգեյի և նրա ընտանիքի հետ։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։